Բոլորի տասում է, որ որևէ արդյունքի այս կերպ չեք հասնելու, մեր աշխատանք օրենքով սահմանված կարգով կատարելու եք օբյեկտիվության սահմաններում։ Ուրեմն նաև դա էլ ասեմ, եթե բանը ասել են դրան, հարգել դատարանը ընդունում են որպեսզի թույլտակ արտահայտել։ Եթե որևէ մեկը մտածում է, որ դատական նիստը փորձում ենք հետաձգել, չարաչար սխալվում եք։ Ժամը 2:00-ից ժամը 4:00-ն էս արդեն իջևանում եմ, ի՞նչ է նշանակում դա, որ ես ի՞նչ արագությամբ եմ Երևանից փորձել հասնել ստեղ իմ կյանքը վտանգելով, ի՞նչա դուք սպասում եք։ Եթե դուք մտածում եք, որ ես ուզում եմ դատականից հետաձգել, ուրեմն չի ներկայանաս։ Ուրեմն ձեզ թվում է։ Յուրաքանչյուր քրեական գործ համար ցանկացած այդ տանակ քարը փոխի։ Հանգստացեք։ Եթե դուք պետք է էմոցիան շարժեք, գնացեք ուրիշտեղ էմոցիան շարժեք։ Ձեր ամուսնուն էլ կասեք, լույս անգամ չփորձի իրա վիշտը շարկելով հանգստից վիրավորի, որովհետև դրա համար պատասխանատվության դեր ենք ասել։ Հանցագործին է նկատի ունի։ Լավ, հրավիրեք Շարունակում ենք հրավիրեք Ասատրյանին։ Մտա Ասատրյան։